Ակնարկել գործընկերներ մի կարմիր թելով սենց մի բան էիք ասում ելույթ ունենալուց, մասնավորապես հանրապետականի մեր գործընկերները, ասում էիք, որ մենք կրկնում ենք այն, ինչ որ դու կարել եք, մենք անում ենք այն, ինչ որ դու կարել եք, չնայած քննադատել եք, ոչ, այդպես չէ, խնդիրը այն է, որ այն վիճակում, այն ավիրված վիճակում եք թողել երկիրը, որ մենք ստիպված ենք որոշ հարցերում, ինչ որ չափով կրկնել, հանգիստ, պարոն Աշոտյան, կարող է այդ չինական դպրոցի հետ կապված, որ ասում ենք հիմա համակարգիչ բաժանենք, ասեք ես դեռ դա ես էի սկսել այդ համակարգիչները բաժանել, այս նույն տրամաբանությանը ամեն ինչ։ Վարման կարգի վերաբերյալ Վարդևան Գրիգորյան։ Դուք մի սեղմ եք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով 50,000-ից ավելի գյուղատնտեսական ուրեմն խնդիրներ ոռոգման ջրի հետ կապված, Ծառուղյան Դաշինք խմբակցությունը կողմ է քվեարկելու նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, քվեարկություն։ Կողմ 67, 68, դեմ 1, ձեռնպա չկա, որոշումն ընդունվել է։